Մեկ համար եւ կուզեի համարի մասին խորենք մտածենք։ Հարակաց 14-րդ գլխի մեջ գրված է 12-րդ համարը հետեւյալն է ասում ամենակալ Աստված Սողոմոնի շուրթը մեզ ամեն մեկիս։ Գրված է. Կա ճանապարհ, որ ուղիղ է մարդիս առաջին, բայց նրա վերջը մահվան ճանապարհն է։ Քուրաչան, եղբայրներ ջան, ուղղակի կուզեի, որ այսօր ամեն մեկս մեզ տեսնենք։ Հիշում եք Սուրբ Գրքի մեջ Եսայի մարգարության մեջ ավետարանի մեջ գրված է Տեր Հիսուս ինչ էր ասում։ Եսայի մարգարության 6-րդ գլխի մեջ կարդամ այդ տողերը ամենակալ Տեր Հիսուս Քրիստոսը այսօր ուզում է որպեսզի մենք սա կարողանանք տեսնել։ 6-րդ գլխում ինքը ամենակալ Աստված 9-րդ համարի մեջ հետևյալն էր ասում. Եվ նա ասաց գնացիր այս ժողովրդին լսելով կլսեք, բայց չեք հասկանալ, տեսնելով կտեսնեք, բայց չեք իմանալ։ Այսօր ուզում եմ, որպեսզի այսօր դու կարողանանք տեսնել մեր իրական պատկերը։ Ամենամեծ ցավը հետևյալն է, որ անձնարարությունը չի տեսնում իրեն։ Ինչքան է խոսվել դատի մասին, բամբասանքի մասին, հետաքրքիր է, անձնավորությունը իրեն սխալի չի տեսնում, բայց տեսնում է ուրիշինը։ Եվ հիշեք, Մատթեոս ավետարան 7-րդ գլխի մեջ Տեր Հիսուս Քրիստոսը մեզ ինչ է սովորեցնում եւ ինչ է ասում։ Գրված է մեր ամեն մեկի համար։ Կարդամ 7-րդ գլխից 3-րդ համարից։ Ինչու քո եղբորը աչքի միջի շուղը տեսնում ես եւ քո աչքի միջի կերանը չես նշմարում։ Մի հատ հարց եմ ուզում տալ, կերանի մեջ ինչքան շուղ կա։ Պատկերացրեք մի հատ հաստ կերան, եւ այնտեղ պատկերացրեք ինչքան լուցկու հատիկ կա այդ կերանի մեջ։ Մենք սա չենք տեսնում, որ մեր մեջ կերան կա, տեսնում ենք եղբոր կամ քրոջ աչքի մեջի շուղը։ Այսօր ասել նպատակը հետեւյալն է, որ ես եւ դու տեսնենք մեր իրական վիճակը։ Ինչու համար, որ դարձի կանք լուրջ ապաշխարենք եւ փրկություն ունենանք։ Եղբոր աչքի շուղը տեսնելով քո մեղքը կամ հանցանքները չի ներվում։ Եվ սա համար կուզեի, որպեսզի ես եւ դու լուրջ ուշադրություն դարձնենք այս վիճակին։ Քուրես ջան, եղբայրներ ջան, Առակաց 14-12-րդ համարի վրա շատ անգամ մտածել եմ, ուղղակի ուզում եմ հարց տալ, աշխարհի ամենաանմիտ անձնավորությունը։ Ինչ եք մտածում, ձերքը շիկացած վառարանի մեջ կմտցնի։ Իհարկե ոչ, բայց հետաքրքիր էստեղ գրված է, կա ճանապարհ, որ ուղիղ է մարդիս առաջին, բայց նրա վերջը մահվան ճանապարհն է։ Որն է պատճառը։ Սուրբ Գրքի մեջ երբ մենք կարդում ենք Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է մոլորությունների վրայով, ուղղակի մեկ համար եմ ուզում մեջբերում անել, Մատթեոս ավետարանի մեջ ինքը Տեր Հիսուս Քրիստոսը խոսում էր հրեաների հետ ասելով 22-29 համարի մեջ մոլորված եք, ոչ գիտեք գրքերը եւ ոչ էլ Աստծո զորություն։ Որովհետեւ մարդը չի ճանաչում Աստծուն եւ չի ճանաչում Աստծո զորությունը եւ չի ճանաչում, որ Աստծո է բուն նպատակը, որ մարդը ժառանգի հավիտենական կյանքը, այսօր մարդը ինչու՞ պիտի ցկտի։ Այսօր համար ուղղակի կուզեմ, որ ես եւ դու տեսնենք մեր իրական պատկերը։ Աստծո նպատակը սա է եւ սրան զուգահեռ ուզում եմ կարդալ Սուրբ Գրքի մեջ գրված հետեւյալ տողերը, որը խոսում է եկեղեցու վրայով։ Հայտնության 3-րդ գլխի մեջ 14 համարում մենք կարդում ենք Լավուդիկեի եկեղեցու վրայով, երբ որ ամենակալ Աստված ասում է Լավուդիկեի եկեղեցուն հետեւյալ միտքը. Գիտեմ քո գործերը 15 համարից, որը ոչ ցուրտ ես, ոչ տաք։ Ո՞ց է ցուրտ լիներ կամ տաք, ուրեմն որովհետև կարճ ես եւ ոչ տաք եւ ցուրտ եւ ոչ ցուրտ, քեզ պիտի փրկեմ իմ բերանիցը։ Որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ, մեծացա եւ ոչ բանի կարոտ չեմ, բայց չգիտես թե դու թշվառ եւ ողորմելի եւ աղքատ կույր մերկ ես։ Խրատ եմ տալիս քեզ ինձանից կրակում փորձված ոսկյար, որ հարստանաս եւ սպիտակ հանդերձներ, որ հագնես, որ քո մերկության ամոթը չերևա եւ տեղ դիր աշկերիդ, որ տեսնես։ Քուրես ջան, եղբայրներ ջան, Լավուդիկեի եկեղեցին իր վրայով կարծում էր, որ ինքը որոցը մեկ բանի կարիք չունի, հարուստ է։ Այսօր ինչով էր հարուստ։ Այսօր շատերը կարող են մտածեն մարմնավոր ինչ-որ վիճակներով, ոչ։ Այսօր Լավուդիկեի եկեղեցին կարող է ուներ զորություններ,
հրաշքներ կործելու լավ խոսք ուներ, բայց ամենակարևորակույնը ինքը չէր տեսնում, որ այս ամենից ենկում ինքը մերկ է։ Հիշում եք, Տեր Հիսուսին մոտեցան, Մատթեոս ավետարանի մեջ գրված եւ ինչ ասեցին. Տեր քանով մենք դևեր հանեցինք, զորություններ կործեցինք, Տեր ինչ ասեց. Մեկտի գնացեք, ես ձեզի բնավ չեմ ճանչնա։ Բայց ուղղակի ես ուզում եմ, որ ես եւ դու տեսնենք, որտեղից է Լավուդիկեի եկեղեցու խնդիրները։ Մենք էլ այսօր շատ անգամ այս վիճակն ունենք։ Սուրբ Գրքի մեջ երբ որ մենք հաղթացինք, կա ճանապարհ ուղիղը Մարտիս առաջին, բայց նա վերջը մավան ճանապարհն է, եւ Լավուդիկեի եկեղեցուն Տերն ասում է ոչ տակես եւ ոչ էլ ցուրտ, գաղշի վիճակի մեջ։ Եղբայրներ, քույրեր, ուզում եմ, որպեսզի այսօր ես եւ դու տեսնենք մեր իրական պատկերը։ Մեկ բան է Աստծո խոսքը գիտենալ եւ մեկ բան է Աստծո խոսքով ապրել։ Եվ կուզեմ անդրադառնալ, թե Լավուդիկեի եկեղեցու խնդիրները որտեղից էր։ Եվ այս համարը ուզում եմ հետ նայենք։ Գրված է, ինչ ասում ամենակալ Աստված մեզ ամեն մեկիս։ Լավուդիկեի եկեղեցին ասում էր. Ես հարուստ եմ, մեծացա եւ ոչ բանի կարոտ չեմ։ Իսկ Տիրոջ հրեշտակ հետեւյալն ասում. Չգիտես թե դու թշվառ եւ ողորմել եւ աղքատ եւ կույր եւ մերկ ես։ Այսինքն այս խնդրումը առաջանում է հենց այս կարևորակույն կետերից։ Ուղղակի վերջից եմ ուզում գալ, գրված հետևյալը մերկ ես։ Քուրս ջան, եղբայրներ ջան։ Այսօր երբ որ մենք նայում ենք շատ անձնավորություններ, իրոք Աստծո խոսքից հեռու են, մերկ են Աստծո խոսքից։ Ամենակալ Աստված ուզում է, որ ես եւ դու կարողանանք սա տեսնել։ Որն է մեր մերկությունը։ Ծածկոցը Աստծո խոսքն է։ Այսօր լինում է պարականներ, երբ որ անձնավորությունը ինչ որ մեկ վիճակի մեջ սայթակում ընկնում եւ չի տեսնում պատճառը Աստծո խոսքի հետ հարաբերություն չունենալն։ Բայց երբ որ մենք նայում ենք Եփեսոս եկեղեցուն ամենակալ Աստված հորդորում է ասելով հետեւյալ միտքը։ Սա բազում անգամ եղբայրները խոսել են, շատ անգամ քարոզվել է համարները։ Նայեք ինչ ասում Եփեսոս եկեղեցուն ամենակալ Տիրոջ խոսքը։ Սրա համար Աստծո սպառազինություն արեք, որ կարող լինեք հակառակորդին կենալ չարության օրումը եւ ամեն կատարելով հաստատ կանգնել։ Հաստատ կանգնեցեք ձեր մեջքերը ճշմարտության կոտևորված, արդարության զրա հակած եւ ձեր ոտների կոշիկը հակած խաղաղության ավետարանի պատրաստությունով եւ ամենի վրա հավատքի վահանը առեք, որ կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերին հանգցնել եւ փրկության սաղավարտ առեք եւ հոգու սուրը, որ Աստծո խոսքը։ Քուրս ջան, եղբայրներ ջան, այսօր այս կարևորակույն կետերը եթե մեր կյանքի մեջ չկա, մենք մերկ ենք եւ չենք կարող դիմակայել։ Աստված ասում է, որ ես եւ դու սա ունենանք մեր կյանքի մեջ։ Եղբայրներ, քուրեր, չեմ ուզում երկար կանգնել այս մտքերի վրա, ուղղակի Լավուդիկեի եկեղեցու խնդիրներն եմ ուզում ցույց տալ, որ այսօր մեր կյանքի մեջ կա։ Առաջինը խոսում էր հետևից ենք նայում, մերկ ես, երկրորդը կույր ես։ Այսօր ամենամեծ խնդրումը հետևյալն է, որ ես եւ դու չենք տեսնում մեր իրական պատկերը։ Մենք չենք տեսնում, որ մենք ունենք խնդրեմ։ Հռոմեացիս 6-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը խոսում էր իրեն անձի վրա ասելով հետևյալը. Արդ ինչ ասենք, մնանք մեղքի մեջ, որ շնորհք շատանա քավլիցի, մենք որ մեղքին մեռանք, էլ ինչպես կապրենք նրան։ Եվ ինքը խոսում է, որ Քրիստոսի հետ բարձրացել է խաչը, խաչված է։ Բայց հետաքրքիր է, 7-րդ գլխի մեջ հայտնաբերում է մեկ վիճակ, ոչ թե ես, այլ իմ մեջ բնակված մեղքը։ Եվ 7:24-ում հետևյալն ասում. Ինչ խղճալի մարդ եմ ես, ով կապրեցնի ինձ այս մահի մարմնից։ Պողոս առաքյալը տեսավ, որ իր մեջ կա մեկ վիճակ, մարմնավորություն։ Եվ սա էր պատճառը, որ առաջի Կորինթացիս 9:27-ում ինչ էր ասում։ Գրված է. Ես իմ անձս կճնշեմ ու կնվաճեմ։ Նույն Պողոս առաքյալը հետևյալն էր ասում. Ես ամեն օր կմեռնիմ։ Ոչ թե ինքը ֆիզիկապես մեռնում էր, այլ իր մեջ մեռցնում էր մարմնավորությունը։ Այսօր ես եւ դու չենք տեսնում մեր մարմնավորությունը, մեր մարմնավոր ցկտումները։
Երբ որ խոսում ենք, որն է մեզ համար առաջնային, բոլորիս պատասխանը միանշանակ մեկն է, հոգևորը։ Բայց լավ հարց եմ տալիս, եթե հոգևորն է, ինչ չափով ենք հոգևորը զբաղվում եւ ինչ չափ ենք ժամանակ տրամադրում մարմնավորին։ Այսօր մեր կյանքի մեջ ավելի շատ մարմնավորությունն է։ Սիրելիս, Աստված ուզում է, որպեսզի մենք սա տեսնենք։ Աստված ուզում է տեսնել, որ մենք իրոք կամաց շեղվում ենք, տեսնեն, որ շատ անգամ արդեն մենք փող զիջման ենք գնում։ Սրա համար ամենակալ Աստված ուզում է, որ իրոք մեր աչքերը բացվի։ Եվ Աստծո խոսքն ասում է, տեղ տիր քո աչքերին, տեղը Աստծո խոսքն է։ Եվ մենք շատ անգամ խոսել ենք Աստծո խոսքի, Աստծո օրենքի վրա, որն է օրենքի բարությունը։ Օրենքը ցույց է տալիս մեր անկարող վիճակը, ցույց է տալիս մեր մեղք բնությունը, օրենքը ցույց է տալիս մեր թշվառ վիճակը։ Լավուտեկի եկեղեցին սա չէր տեսնում։ Եվ երբ որ կարդում ենք հաջորդը գրված է, որ դու աղքատ ես, բայց Լավուտեկի եկեղեցին իրեն հարուստ էր, կարծում։ Քուրած չան, եղբայրներ չան, այսօր կան եկեղեցիներ, հարստությունը տեսնում են հետևյալի վրա, կա զորություն, կա բժշկություն, կա լավ խոսք, հարստությունը Քրիստոս կյանքը։ Մի հատ հարց եմ տալիս ես։ Հիշում եք, Առակաց գրքի մեջ գրված հետևյալ տողերը, ավելի լավ է խոտեղեն կերակուր հետը սեր, քան սկեր զվարակներ վիճապանության։ Մի որն է նախընտրել է։ Գեր զվարակներ վիճապանությամբ, թե խոտեղեն կերակուր հետը սեր։ Այսօր մարդը ձգտում է այդ գեր զվարակին, ինքը չի տեսնում, որ աղքատությունը Քրիստոս չունենալն է, Քրիստոս կյանք չապրելն է։ Այսօր մարդիկ խորը մտածում են, եւ շատերն էլ լսել են, որ աղոթում են, Տեր, էս տուր, փոխանակ խնդրես, որ քեզ եմ ուզում, Տեր։ Եբրայեցիս 11:6 ինչ էր ասում, եւ թե իրեն խնդրողներին վարձատույց կլինեն։ Եղբայրներ քույրեր, այսօր առաջի մեծ հարստությունը Քրիստոս կյանքն է։ Եթե չունես Քրիստոս կյանք, դու ամենաաղքատ մարդն ես։ Հարստություն ասելով մենք ինչ ենք հասկանում, հոգևոր տեսանկյունը, մարմնավորին չեմ ուզում անդրադառնալ։ Բժշկություն, զորություններ, տեսիքներ, հայտնություններ, ոչ սիրելիս, ամենահարուստը այն անձնավորությունը եւ այն եկեղեցին է, որտեղ որ Քրիստոս է թագավորում։ Թողտերը օգնական են մեզ ամեն մեկից եւ ուշադրություն դարձեք, կարդում եմ Սուրբ Գրքի մեջ հետեւյալ տողը, Առակաց 6-րդ գլուխ 10-11 համար։ Ինչ ասում ամենակալ Աստված ինձ եւ քեզ։ Գրված է. Մի քիչ քուն, մի քիչ ննջել, մի քիչ ձեռքի տնել, պառկել, այն ժամանակ քո աղքատությունը ճանապարհորդի պես կգա եւ քո կարոտությունը սպառազինյալ մարդի պես։ Եվ սրան զուգահեռ հիշում եք Եզեկիել մարգարություն 16:49 համարի մեջ գրված է հետևյալ տողերը, ինչ էր ասում ամենակալ Աստված Եզեկիելի շուրթերով։ Ահա սա է քո քույր Սոդոմի անօրենությունը։ Ինչն էր։ Հպարտություն, հացի կշտություն եւ անհոգ հանգստություն։ Եվիշեք մարգարության մեջ ամենակալ Աստված ինչ էր հորդորում մեզ ասելով. Մզովյալ լինեն անձնավորությունը, որ Տիրոջ գործը ծուլությամբ կենը։ Եղբայրս քույրս, Աստծո խոսքի մեջ գրված է սա, եւ Աստված ուզում է, որ ես եւ դու տեսնենք սա։ Կարդում եմ նույն Առակացի 10:4 համարը։ Ինչ ասում ինք ամենակալ Աստված։ Ծույլ ձեռքերով բանողը աղքատ է լինում, իսկ ժիր ձեռքերը հարստացնում է։ Այսօր հարցը հետևյալն է, ինչ չափով եմ ես աշխատում Աստծո այգու մեջ։ Ուղղակի կուզեմ ամեն անգամ սա ասում է, հիշում եք, նույն հայտնության մեջ երկրորդ գլխում Եփեսոս եկեղեցում Տեր հորդորում ասում էր. հիշի թե որտեղից վայր ենք արի եւ զղջա առաջին գործերը տալը։ Հիշեք մեր առաջի քայլերը։ Երբ որ մենք ընդունեցինք Քրիստոսին, ամեն մեկին փոխանցում ենք այդ մեծ լուրը, ավետիսը, բայց հիմա այսօր ամեն մեկ անձնություն ուզում է անօգ կյանքով ապրել, հանգիստ կյանքով։ Սա ասում հաճելի չէ։ Եվ
հաջորդը, երբ որ մենք նայում ենք քուրեր ջան, եղբայրներ ջան, ամենակալ Տիրոջ բուն նպատակը մեկն է, որ մենք Քրիստոսով հարստանանք։ Եվ Առակաց 13:18-ի մեջ նորից գրված է. աղքատություն եւ նախատիկ կա խրատ մերժողի համար, իսկ հանդիմանությունը պահողը կպատվի։ Աղքատություն եւ նախատիկ կա խրատ մերժողի համար։ Այսօր եթե դու խրատը չես մերժում, անպայման պիտի աղքատանաս Քրիստոսը։ Այսօր լինում է պարակայ, որ մարդուն խրատում ես, ինքը նորից իրեն նանում է։ Եվ այստեղ նույն միտն է գալիս, կա ճանապարհ, որ ուղիղ է մարդիս առաջին։ Այսինքն մտածում է, որ ինքը ճիշտ ճանապարհով է գալում, այդ խրատը կամ հանդիմանությունը չի ընդունում վերջնակետը, այդ կորուստն է։ Հարց եմ տալիս, եթե նայենք Սուրբ Գրքի մեջ, հին ուխտից եմ անդրադառնում, ուշադրություն դարձեք, եթե այս անձնավորությունը իր զավակներին խրատեր, խոսքը առաջի Թագավորաց գրքի մեջ է գրված, ուզում եմ, որպեսզի մենք տեսնենք, խրատեր, ժամանակին տեր կանգներ, ինչ եք մտածում, ինքը իրեն զավակները կկորցներ, թեպետ եւ ես հավատում եմ հետեւյալին, որ այս անձնավորությունը իր զավակներին խրատել է, հեղի քահանան։ Ես չեմ կարծում, որ հեղին մատների արանքով է նայել, խրատել է։ Եվ ես չեմ հավատում, որ որից է մեկ ծնող իր զավակը չի խրատել։ Բայց հարց հետևյալն է, ինչի զավակը չի ընդունում, որովհետև զավակը խորը մտածում է, որ իր ճանապարհը ճիշտ է։ Եվ վերջնակետում գալիս է հենց այս կետին։ Իրեն աչքին ճանապարհը ճիշտ է թվում, բայց վերջնակետը մահվան ճանապարհն է։ Սա համար ամենակալ Տիրոջ խոսքը մեզ ասում է աղքատություն եւ նախատիկ կա խրատը մերժողի համար։ Եթե սոր աղքատությունը կա, քույրս եղբայրս Լավուտիկե եկեղեցին փաստորեն խրատ չէր լսը։ Լավուտիկե եկեղեցին քույրեր չէր տեսում իրեն մերկությունը։ Իրեն տեսնում էր լավ, ինքը հարուստ է, որից է բանի կարիք չունի։ Լավուտիկե եկեղեցին չէր տեսնում, որ ինքը մերկ է։ Եվ երբ որ մենք նայում ենք երկրորդ միտքը վերևից որ նայում ենք գրված է ողորմելի։ Իսկ հարց եմ տալիս, ով է ողորմելի։ Առաջի Կորինթացիս 15:19 համարի մեջ կարդում եմ հետևյալ միտքը, ինչ ասում, ինք ամենակալ Աստված ինձ եւ քեզ։ Գրված է. Եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմել ենք։ Այսինքն, եթե քու նպատակդ Քրիստոսին գալու այս ժամանակավոր կյանքն է, դու ողորմելի անձնավորություն ես։ Ու ես վստահ եմ, Լավուտիկե եկեղեցին շատերը դարձել են Տիրոջը հենց այս պահի վրա, որ Աստված իրենց ողորմություն աներ։ Մարմնավորը, նյութականը։ Հիշեք Հովանու ավետարան 6-րդ գլուխ առաքյալներին եւ աշակերտներին։ Չգիտեմ աշակերտներին ինչ զորություններ էին գործել, բայց վստահ եմ տեսել էին Հիսուսի այդ մեծ զորությունը եւ նաեւ առաքյալների։ Ու վստահ եմ, որ Տեր Հիսուս Քրիստոսը նաեւ առաքյալներին էր, աշակերտներին էր տվել իշխանություն։ Բայց երբ որ Հիսուսը խոսաց, որ չի եկել այս ժամանակավոր կյանքի համար, եկել է հավիտենականի համար, գրված ասացին խիստ այդ բանը։ Եվ թողեցին Տեր Հիսուս Քրիստոսը։ Նորից եմ ասում, ով է ողորմելի։ Ամենակալ Տիրոջ խոսքը ինձ եւ քեզ ասում է. Եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմել ենք։ Եվ վերևի համար, երբ որ մենք կարդում ենք, ինքը ամենակալ Տիրոջ խոսքը ինձ եւ քեզ հետեւյալն է հիշեցնում ասելով հետեւյալը. Չգիտեք, թե դուք թշվար ողորմել եք, թշվար։ Քուրը ջան, եղբայրներ ջան։ Ես այ մարգարության մեջ կարդում եմ հետեւյալ միտք, ուշադրություն դարձեք։ Մի հատ հետաքրքիր միտք է ասում ամենակալ Աստված ինձ եւ քեզ 51:21 համարում Եսայ մարգարեն ինչ ասում ինձ եւ քեզ գրված է ուրեմն լսիր այս ով խեղճ մյուս թարգմանության մեջ գրված է թշվար որ հարբած ես բայց ոչ թե գինիով մարդը հարբում է իրեն եսով իրեն փառքով
ինքը ամենաթշվառ անձնավորությունն է։ Եվ Լավուտիկե եկեղեցու պարտությունը հենց այստեղից էր, որ առաջինը ինքը թշվառ էր, այսինքն հարբել էր գինիով, փառքով, մարմնավորով։ Ինչ էր ասում ինքը, ուշադրություն դարձեք, նորից կարդամ Լավուտիկե եկեղեցու խոսքը։ Ինչ է ասում, որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ, մեծացա եւ ոչ բանի կարոտ չեմ։ Ինք ինչով էր հպարտանում, հարբել էր փառքի գինիով։ Եվ այսօր անձնավորությունը նույն վիճակն է, գիտեք, այստեղ երբ որ մենք կարդում ենք Լավուտիկեն մենք ենք։ Կամ երբ որ կարդում ենք այս 7 եկեղեցիները, մենք ենք ժամանակահատվածները, մեր ապրած վիճակը։ Եկեղեցի, որը չարին չէր կարող համբերել, բայց ուներ խնդիր, եկեղեցի, որը իրոք դեմ էր դնում ամեն ինչին, բայց իրեն մեջ խնդիրներ կար։ Եվ այսօր Աստված խոսում է որպես անհատներ մեզ հետ։ Եվ Աստված ողորմություն անի, որպեսզի Լավուտիկեի պես մենք չմտածենք ես։ Եվ Աստված օգնական լինի, ինչպես որ Առակաց 14-ի 12-ի մեջ գրված է, կա ճանապարհ ուղիղ է մարդիս առաջին, բայց նրա վերջը մահվան ճանապարհն է։ Սա պիտի տեսնենք։ Թող Տեր օգնական լինի մեզ ամեն մեկիս։ Քուրեր ջան, եղբայրներ ջան։ Նորից եմ ասում, մեր այսօր ամենաառաջի համար մեկ խնդրեմ ինչն է, որ մենք չենք տեսնում մերը, տեսնում ենք ուրիշին։ Մարդը տեսնում է միշտ ուրիշի սխալը, բայց իրանը չի տեսնում։ Սա գուրության հետևանք է։ Աստված այսօր ասում է ինձ եւ քեզ, տեղ տիր աչքերիդ, որ տեսնես։ Շատ անգամ մենք տեսնում ենք մարդկայնորեն, մարդկային տեսանկյունով, մարդկային մտածելակերպով։ Բայց Աստծո նպատակը հետևյալն է, եկել է, որպեսզի փոխի մեր բնությունը։ Հետաքրքիր է, ուշադրություն դարձրեք այս դրվագին Գործք առաքելոցի մեջ, երբ որ մենք կարդում ենք Ստեփանոսին քարկոծում են։ Հարց եմ տալիս, Ստեփանոսը ինչ էր տեսնում։ Այդ քարկոծողներին ինքը ինչ էր տեսնում։ Ասված մի արասն է։ Դու Ստեփանոսի փոխարեն ես։ Երբ որ քեզ քարկոծում են, այդ մարդուն դու ինչ ես տեսնում։ Եվ այսօր թող Աստված ողորմություն անի, որպեսզի այդ մեր աչքերը բացվի, իսկ պահը տեղի կունենա միայն մեկ դեպքում, երբ որ ես եւ դու Քրիստոսի մեջ ենք, երբ որ Աստծո խոսքի հետ կապված ենք։ Գույրը մարդ է, որ Աստծո խոսքի հետ կապ չունի։ Երբ որ մենք կարդում ենք Սաղմոսների մեջ, նայեք ինչ է հորդորում ինքը ամենակալ Աստված ինձ եւ քեզ։ 119-րդ Սաղմոսում նայեք ինչ ասում Տիրոջ խոսքը։ 105 համար։ Քո խոսքը ճրակ է իմ ոտքերի համար եւ լույս իմ ճանապարհի համար։ Չկա խոսքը, ուրեմն կույր ես։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ուղղակի Տիրոջով խնդրանք սա։ Այսօր չլինենք Լավուտիկե։ Այսօր ասո նպատակը հետևյալն է, որ ես եւ դու ժառանգենք հավիտենական կյանք։ Թող Տիրոջ անունը